Արաարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավոր համ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցում։ Արաարատ, լեգենդար համի արտի մարմնավորումը։ 24 TV-ն շնորակում են նախընտրական հartzazuristների շարքը եւ այս պայում մենք մեր տաղավարում հյուրընկալել են Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան, Պետական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Հայաստանի դաշնքի ներկայացուցիչ անդամ Ռուբեն Մելքոնյանին։ Բարոդես Պարոն Մելքոնյան, շնորհակալ եմ հայեր ընթնելու համար։ Պարոն Մելքոնյան, արտաքին քաղաքական թեմաներով։ Տեսեք, 2020 թվական, 21 թվականի հունիսի 21-ից անկախ արդյունքներից ադրբեջանցին շարունակելու է գտնվել կարծես թե այդպես է տենդենսը հայաստանի ճամաններից ներս թուրքական վտանգը թուրք-ադրբեջանական վտանգը դեպի Հայաստան կամ ուղված ընդեմ Հայաստանի ի՞նչ դաثارելու։ Հիմա <coughs> այս իշխանությունների՝ դուք եւ Ձեր դաշինքի ներկայացուցիչները մեղադրում եք բազմաթիվ արտաքին եւ ներքին մահացում մեղքերի մեջ։ Հարցը հետեւյալն է. ինչպիսի՞ն պետք է լինի այն ցորսի քազմը, որի արդյունքում Ձեր դաշինքի հաղթելու պարագայում հնարավոր կլինի այդ վտանգի կամ քեզոկացումը, կամ այսպես Դախոսում եմ նշել, որ այդ ըտտանկը ձեր նշած թուրք-ադրբեջանական նոր չէ եւ Հայաստանի հանրապետության գույության ամբողջ ընթացքում մենք շարունակաբար բախվել ենք այդ ըտտանկին։ Սակայն եղել են, այսպես ասած, միջոցներ, մեթոդներ այդ ըտտանկը կամ կանխելու, կամ չեզոքացնելու, կամ համարժեք պատասխան տալու։ Եվ Հայաստանը միշտ էլ, ցայլի ասել է էքստրեմալ իրավիճակում, բայց հավասարակշռելով իր Ներուժը իր աշխնակցային հարաբերությունները կարողացել է այս կամ այն չափով դիմագրավել եւ արժանապատվորեն հակադարձել թուրք-ադրբեջանական այդ նկարտումներին։ Այդ նկարտումները Բարոկրատ տարածաշրջանում իրավիճակը փոխել այլևս։ Իրավիճակը տարածաշրջանում շատ հաճախ անկանոն է եւ անկայուն է եւ անընդհատ փոխվում է, բայց պետական գործի կարևոր հատկությունն այն է, որ նա կարողանա այս տուրբուլենտ իրավիճակում վերա, այսպես ասած, հաշվարկի իր գործիքակազմը եւ կարողանա պետությունը եւ պետություն պետության քաղաքացուն շարնակի անվտանգ ապահել։ Այս իշխանությունները ցույց են տվել, որ իրենք ճունեն այդ հմտությունները ոչ արտաքին քաղաքականության, ոչ անվտանգային, այսպես սպառնալիքները չեզոքացնելու եւ Ձեր խոսքում նշեցիք, մեր դաշինքի ներկայացուցիչները մեղադրում են իշխանություններին, ես կարծում եմ քաղաքական դաշտի մեծագույն մասն է եւ հասարակության դիտაკից հատվածի մեծագույն մասն է մեղադրում այս իշխանություններին։ Դա է պարագայում ձեր դաշինքը ու ի՞նչ մասնավորի ձեր դաշինքը։ Երկու կոնսենսուս մինուս 1, այսպես պարագան, արդենիս կարող ենք ասել, որ ձևավորվել է քաղաքական դաշտը։ Դա էլ է պշի, այնպես չի որ բոլոր քաղաքական ուժերը համենայն դեպս 3 նախագահները, քոշոր բևեր կարծես թե գույություն ունի, որի մախում են։ Երկու խոշոր բևեր գույություն ունի, բայց քաղաքական դաշտի խաղացողները 3 նախագահները կարծես թե այդ հարցում միակ արտիկ են, որ այս իշխանությունները եւ կոնկրետ իշխանության પરાգլուխը առաջի նախագահի ձևակերպում, ասեմ, պատուհաս է, պետության, պետականության եւ մեր ազգի համար։ Իսկ ինչ վերաբերում է Դաշնքի հաղթանակից հետո ինչպես կարելի է կանխել այս սparնալիկները, ես վստահ եմ, որ այդ գործիկա գազը կա, պետք է համապատասխան քայլեր արվեն այդ գործիկա գազը աշխատեցնելու համար եւ ինչպես 90-ականներին, 2000-ականներին կարողացել են այդ սparնալիկները չեզոքացնել, վստահ եմ հիմա այլ կարողանալու են չեզոքացնել։ Գիտեք, ինչն է խնդիրը։ Պետք է ինչպես ասում են, խավարի դեմ մի լուծքի վառել մի փոքր այդ խավարը լուսավորելու համար հիմա այդ լուսկին ոչ մնի չեն վառում, այլև ցանկություն են ցունեն լուսկին հանեն գրպաններ։ Սպահմել քոնյան, իհարկե Ձեր ասածը կարելի է դասել շատ լավ ցանկությունների շարքից, բայց երբոր դուք մենք այս բային ունենք որպես պետություն ջարդված ողնաշարով բանակ, երբոր մեր ցամանները Ադրբեջանի հետ հավոր մեծ երկարել ընկահորված չեն, ես ցեզ բային դեր այդ խոսում և դիտում եմ թե ինչպես են ադրբեջանցի զինվորները ծեցի ընթարկում հայ զինվորին այսօր ինչպես գիտենք նաև եւս մեկ զինվոր գերեվարվել է հիմա այս այս իրականության պայմաններում երբ որ նաեւ հասարակությունը այսպես գտնվում է խորը արմատացած փոխադարձ ապելության մթնոլորտի մեջ երբ որ կան է երկու ուժ բևերները որոնք որ կարծես թե անխուսափելիորեն գնում են դեպի բախման եւ ինչպես նաև պլյուս գումարած այս ամենիցին կա տարածաշրջանային որոշակի իրականություն, որը այլևս կախված չէ Հայաստանի իշխանությունների ով լինելու հանգամանքից։ Օրինակ, ասենք Էրդողանի ամբիցիաների զսպման քննի ու, հա, ինչպես նաև մերձավոր արևելքում եւ մերձ մերձավոր արևելքում ընթացող process-ները։ mm -hmm. Հիմա էս պարագայում ով է Հայաստանի իշխանությունը, այդ ի՞նչ կախարդական փայտիկ պիտի ունենա, որպեսզի կարողանա այս վտանգները չեզոքացնեն այսինքն իմ ասածը հետեւյալն է արդյոք նախնтраկան տրամաբանության մեջ չի այն умови բոլոր հայտարարությունները որ մենք գալու ենք եւ ամիջապես անվտանգ երկիր են ունենալու նախ մենք չենք նշում ամիջապես անվտանգ երկիր ես ուզում եմ մի քանի շեշտադրումներ ասածների այդ կապված անպայմանորեն անել նախեվ առաջ պատմության ընթացքում գիտեք որ լիդերները, ղեկավարները, իշխանությունը կարևորություն ունի, այսինքն նայած թե այդ պահին ով է երկրի իշխանության ռեյկինգը գտնվում, դրանից պատմության ընթացքը կարող է փոխվել, հա, եթե մենք պատմության վճռական մենակի մասին։ Վճռական մենակը այլ կատեգորիա է, այսինքն եթե 1917-ին ռուսաց գահին Նիկոլայ երկրորդը չլիներ, միգուցե պատմության ընթացքը այլ կերպ բարելավվեր։ Հա, պատմությունը եթե ներ չի ծիրում, բայց հնարավոր տարբերակներից մեկը դա է։ Բայց այս պարագայում տեսեք, եթե մեր դաշինքը առաջարկում է փորձ ունեցող ընդворում, շատ կարևոր է, որ քրիտիկական իրավիճակներում, ինչպես ասում են, crisis manager-ի թե կնացույով է մեր աշինքը գնում ընդրությունների, որը համանման խոսքեր երկրորդ նախագահի մասին է, որը համանման իրավիճակներում եղել է եւ Արցախում եւ Հայաստանում եւ կարողացել է այդ իրավիճակներից փարգ ու պատվով դուրս գալ եւ Հայաստանը դուրս բերել։ Այսինքն կա փորձ քրիտիկական իրավիճակերում երկիր այս բարտիրավիճակից հանելու կա պրոֆեսիոնալ թիմ։ Անդորը մենք հակադարձում ենք, այսինքն մենք դնում ենք սեղանին պրոֆեսիոնալիզմը ամդեմ տեգիտցյան։ Եվ եթե երկրի ղեկին լինի պրոֆեսիոնալների թիմ, ի համեմատություն այսօրվա մեծ մասամբ տեգետների թիմի, ապա երկրի այս իրավիճակի փոփոխությունը կարող է շատ իրատեսական լինել։ Սա առաջ երկրորդը, տեսեք դուք նա խոսեցիք մերձավոր արևելքի մասին, ես Մի քիչի մասնագիտությանը հղում անեմ արևելագետիի մասնավորիքը։ Հատուկ է դรามարը։ Իսկ մերձավոր արևելքում լիդերները ավելի քան նշանակություն ունեն, այսինքն կարևոր է թե ում հետ է խոսելու դիցուկ Իրանի ղեկավարը կամ ում ու՞մ է փորձելու ինչ որ վատ իրավիճակում դնել Թուրքիայի ղեկավարը։ Սա առանձնահատուկ կարևորություն ունի, որովհետև մերձավոր արևելքում լիդերները Ə, նաև եւ լիդերների հատկությունները շատ կարեւոր է տվյալ երկրի հետ հարաբերություններ հաստատելու, ելի պատմությանը չեմ ուզում հողումներ անել, կարող ենք մեր պատմության ընթացքում տեսնել տարբեր ռեկանը, ինչպես են շփվել դիցուկ մուսուլման արաբ ղեկավարների հետ եւ այլն եւ այլ։ Եվ տարածաշրջանում իրավիճակը կարելի է սլավ ներացումն է, եսպես ուսումնասիրելով գիտեմ որ 90-ական թվականներին օրինակ մենք բավական հաջող փորձ ունեցանք իսլամական աշխարհի հետ շփումների արվում, որովհետեւ Արցախում <ėm> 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 եсպես Չիննի քրոնական պատերազմի այս շղարժը, որը փորձում է հավաքել Ադրբեջանը։ Այո, մենք շատ ճիշտ նկատեցիք, մենք մուսուլմանական աշխարհի այս շփման, այսպես ասած երկհոսության փորձ ունենք եւ դա լավագույնս դրսեւորվել է ի նաեւ մեր քաղաքականության մեջ, մեր պետականության քաղաքականության մեջ եւ առաջին նախագահի դեպքում եւ երկրորդի եւ երրորդի։ Եվ մյուս հանգամանք, այո, դուք ճիշտ եք, մերձավոր արևելքում եւ տարածաշրջանում իրավիճակը փոխվում, բայց այդ իրավիճակը չի բացառում Հայաստանի պետականության անվտանգությունը ապահովող գործիքակազմին նորացված, այսպես ասած, տարբերակները կամ այնպիսի կրվանների վրա ուշադրություն դարձնել, դա որը այս փոփոխված իրավիճակում կարող է Հայաստանը դուրս բերել այս իրավիճակից։ Դա նույն Իրանի հետ հարաբերություններն են, մեր դաշնակից Ռուսաստանի հետ ճիշտ հարաբերություններն են, Չինաստանի հետ հարաբերություններն են։ Որը ես ուզում եմ հասկանամ, տեսեք, ախեր, այդ օրինակ Ձեր թիմից բարբերաբար խոսում են, որ հայ-ռուսական հարաբերություններ գտնվում վտանգի տակ։ Նրան mm -hmm. հակառակ Փաշինյանը հայտարարում է, որ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները գտնվում աննախադեպ բարձունքի վրա։ Մենք շարունակելու ենք հապկումեր գործունեությունը, ԵԱՏՄ-ում էլ գործունեությունը։ Հայ-ռուսական mm -hmm. երկում բայց մոնագերը շահունակում են եւ մենք պիտի խորացնենք Սյունիկում ռազմանի ռազմաբազա, այսպես դնելու հնարավորության մասին է խոսվում։ Ահա եթե հավելում ենք այս ամենին, ասում են որ մենք Իրանի հետ հարաբերությունները շատ լավ է, շատ բարի դրացիական է։ Իսկ ինչն է խնդիրը, կարծես թե այսպես հանդիպում են, խոսում են ռուսական ձօրքը էստեղ է, ինչի՞ում եք, ինչի՞ եք մեղադրում, որ այս իշխանությունների մոտ չի ծածկվել ռուսների հետ հարաբերությունը ռուսական կողմի հետ ռուսնական։ Դե, այս իշխանությունների մոտ չի ծածկվել ոչ մի ռուսաստանի, այլև Իրանի, Չինաստանի եւ մյուսների հետ հարաբերությունները հաստատել։ Ինչն է կարևոր հանգամանքը, որ պետք մենք է մենք տարբերակենք։ Միջպետական հարաբերություններում այնպես չէ, որ կր, եթե իրավիճակը քրիտիկական չէ, տվյալ երկրի իշխանությունը ռեկովալյուցիոնը չի ցباح այդ արտահայտում իր դժգոհությունը մյուս երկրի իշխանության, այսինքն մենք չպետք կրի, է ակնկալենք, որ Ռուսաստանի Բարձագույն իշխանությունը կանգնի եւ ասի գիտեք մենք Հայաստանի հետ հարաբերություններ ծիժո ենք կամ արվել եւս Իրանը, որը այսպես դիվանագիտական լեզվի մասնագետ է, կամ Չինաստանը, բայց երեքի հետ էլ այս իշխանությունները հարցրել են տարատեսակ խնդիրներ ստեղծել։ Ինչ վերաբերում է Փաշինյանի ավաստիացումներին, գիտեք, արդեն հստակ ող ենք ասել, կա սուտ, կա շատ մեծ սուտ եւ կա Փաշինյանական անկալումներ, որը այդ մեծ ստիցել ամդին է։ Ես խոսել որ հիմա հայ-ռուսական հարաբերությունները շատ լավ են հղում անելով որ դեռևս 90-ականներին հաստատված հայ-ռուսական հարաբերությունների հիմա վրա բազանկա կամ բազային նոր Չէ, ասեմ Սյունիկում պետք է Հայաստանի սահմանների անվտանգության ապահովելու գործառույթներ իրականացնելով Ռուսաստանը մի գութսենդլայնի իր բազաները եւ այլն, դա դա լրիվ ուրիշ թեմա է եւ կապչունի այսօրվա իշխանությունների ճկուն քաղաքականության հետ։ Նույնը Իրանում, գիտեք, դետալներ կան, որոնց են տալիս, որ այս իշխանությունները ፖպուլիզմից մակերեսային, այսպես ասած, ձերբերումներից անկում չեն կարողանում տեսնել կամ չեն ուզեն, չեմ ու չեն ուզում տեսնել։ Օրինակ Կանադայի վարչապետի երրագույն նասկիները ավելի կարևոր են, քան կանադայ կողմից բայրագթարների կառուցման համար մատակարարված զենքը, ուրեմն դետալները Թուրքիայից, այսինքն կանադան դետալները մատակարարում Թուրքիային բայրագթարներ սարքելու համար, բայց որ, վերջում իրاجվել է։ Բայց ամեն դեպքում այդ բայրագթարները արդեն կառուցված էին եւ բայրագթարները ինքն ցեվգորտ դարեցին, բայց մենք դա չենք կարևորում, կարևորում ենք երրագույն նասկիները, կամ Մերկելի հետ սելֆին են կարևորում, չեն կարևորում որում ասենք ավելի լուրջ հարաբերության։ Եվ մի նաև ձեր խոսքում նշեցիք երկու բևերներ բախում եւ այլն։ Երկու բևեր, որ կա դա հաստատ է։ Կա Հայաստան եւ ոչ Հայաստան, կա Հայաստան ու հակաՀայաստան։ Իսկ քաղաքական առումով, այո, ընտրություններում կա Հայաստան դաշինք որպես ֆավորիտ եւ ցավոկ սրտի կա Փաշինյանական խումբ цаհակ սրտի ունենալով որոշակի ռեյտինգ, բայց ո՞նց է որոշակի ռեյտինգ ներեցում, ես ամեն օր հետեւում եմ մասնակիտության վերում, ովքե՞ն ինչպես են վարչապետի աշտոնակատար Փաշնյանին, դիմավորում մարզերում, ինչպիսի այսպես խոսքեր են ասում, ինչ մեծադրանքներ, սովորական բնակիշների կոմիցիոնջում ձեր Դաշինքի ձեր Դաշինքի առաջնորդի հանդեպ, այսա ինչո՞վ կարող եք բացատրել, այսինքն, եթե Ինչպես է ստացվում, որ դուք ասում եք, որ կա որոշակի ռեյթինգ, որ Փաշինյանին համենաս 15-նքանի օր եւ այլն, բայց յուղերը, քաղաքները, բացում են իրենց դռները վարչապետի պաշտոնակատարի արչիվ եւ չեն մեղադրում նրան պարտության եւ այլ բաներ։ Ասում են, որ 30 տարի մենք ունեցել ենք պսևդոերկիր, որի արցունքում է ամեն ինչը կոպիտ ասած ճարտված Փաշինյանի վրա։ Տեսեք, ես նախ նախորդ միտքը շարունակեմ, դուք ասում եք, բախում երկու բեվերների միջև, մեր ដաշինքը բախման չի տանում։ Մեր դաշինքը գնում է ծրագրերով։ Մյուս կողմը, քանի որ չունի ասելիկ, չունի ծրագրերին հակադարձելու ինչ որបាន, բնականաբար խոսում է այժմ ፖպուլիստական երբ Եթե անգամ դա այժմ ፖպուլիզմ է, դա աշխատում է թե՞ աշխատում է։ Իհարկե, ፖպուլիզմի զոհերը հասարակության մի շերտն են, եւ տեսեք, նայում անցնելով ցամանը, այն պահին, երբ որ մեր ցամանները վտանգված են եւ մեր զինվորները գերվում են, Փաշինյանը հոխորտում է ու սփառնում է Հայաստանցիներին սփռում է հայաստանի քաղաքականությունը։ Դա ասում է, այսպես սահմանները անվտանգ չեն, որովհետև այս իշխանությունը, այս գնախի իշխանությունը նա ինչեր անում, իր նա ուներ մեծ մանդատ, շատ լուրջ մանդատ։ Դա ասում է, ասում է մենք վերջի 3 տարվա ընթացքում ամենաշատ բանը ձենք են կարտադրել, է գնել ներողություն, մենք ենք արային ենք կարել, բայց ասում է, կարևոր չէ 15 տարի, 4-ը 20 տարի, 4-ը 10։ Սա այս մեգադրանքն է, որ հելիզմի շարքից է, որովհետև 18 թվականին ձերք ելված կամ 18-ից հետո ձերբերված ցենքերի պայմանագրերը բնականաբար ճտորագրվել են, անկվել են, քնարկվել են, բանակցվել են 18-ից առաջ, այսինքն Հայաստանի պետականության ձերբերումը, այսինքն օրինակ զենքերի ձերբերման հետ կապված, այս իշխանությունները վերագրում են իրեն, բայց նախորդ իշխանության բաց թողումները համարում են նախորդ իշխանության եւ քննադատումը, բայց նախորդ իշխանության ասենք ձերբերումը զենքերի հետ կապված համարում է միայն միայն իրենը։ Ինչ վերաբերում է հասարակության այդ այո, հասարակության այդ ընդունելությունը, գիտնեք, դա իրոք ողպերգություն է եւ Մենք հիմա բախվել ենք, այսպես ասած, այնպիսի մի իրավիճակի, եւ բար տրամաբանության սահմաններում բացատրել թե ինչպես կարող է պարտված, زخողված, ամեն ինչ ապալաց երկրի ղեկավարին հասարակության այդ շերտը այդպես այդպես ընդունի։ Սա ինչ ես հասարակության այդ մեր քույրերին եւ եղբայրներին, մեր հորեղբայրներին եւ մորակույրերին ես համարում եմ ուրեմն քարոշճական տեխնոլոգիաների, քաղ տեխնոլոգիաների եւ մամուլի մեդիա terror-ի իրոք զոհեր, որովհետեւ դյուղերում հակապես դու չեք ու մեկ գյուղեր, այո, գյուղերում երևի թե հрамtzվում է միայն այսպես իշխանա հաճո քարոշճություն եւ հաճախ հաճաճայց, այդ ձևակերպումները տրամաբանության սահմաններից դուրս են, ասենք օրինակ

մեգրի միջանցք, Սյունիքի միջանցք, Զանգեզուրի միջանցք, կարթահայտություն Հայաստանը չի քննարկել, չի քննակում եւ չի քննարկելու, բայց դուք հետեւողականորեն շարունակում եք հայտարարել, որ լինելու է մեգրի միջանցք, որ դա կախված է հայաստանի գլխին։ Ձեր դաշինքը, սա մեկ։ Երկրորդը, ասում եմ, որ դուք բազմիցս ու բազմաթիվ անգամներ մեღադրել եք, որ ռեգիոնալ, այսպես կոմունիկացիաների բացումը, տանթուլատրելի է Սյունիքում, արդենք էք խոսել եք էսը կարիվնա եւ ولا Ռոբերտ Քոչանը հայտարարել էր, որ մեն կոմունիկացիաների ծառանա դեմ չենք առանձինապես։ Այսինքն, միգուցե ձեր մտքել կա այդ որոշակի, ըհը, տեսեք, պոպուլիզմը, պոպուլիզմի գեժ դեոզավորումը կորցանար է եւ մենք ամեն դեպքում անկամ այս նախընտրական շրջանում փորձում ենք հեռու մնալ պոպուլիստական այդ արատավոր տենդենսներից եւ հասարակության հետ խոսել անկեղծ։ Քանի որ սա սովորական ընտրություններ չեն եւ մեր իրելի հասարակությանը ես դիւում եմ, որ ոչ թե սրանք արտահերտ ընտրություններ են, այլ աննախադեպ ընտրություններ են, որտեղ քաշերքինը ճարին իրոք դրված է Հայաստանի լինել ու չլինելու արդյունքը։ Ինչ վերաբերում է այդ Ձևակերպումներին մեր կապարոնոց գիտեք այս տարիների ընթացքում այնքան կեղծիկ է հավաքվել քաղաքական դաշտում, այնքան մեղադրանքներ են հնչեցվել ու այդ մեղադրանքներ մի մեծ հատվածն է հասցեագրված է Ռոբերտ Քոչյանին, որոնց մեծագույն մասը իրականությունը չի համապատասխանում, որ այդտիսի այդ, այդ ձևակերպումները՝ մեղรี, հետ կապված միջանցքի, հետ կապված եւ այլն, երևի դա եվա ամենամեgħ մեղադրանքներն են, որ հասցվել է։ Չէ, ես կամ փոստում 80-ականների վերջի մեր Չէ, ես կոնկրետ օրինակներ ասեմ։ Ճանապարհների ապահով շրջապակման եւ կոմունիկացիաների ապահովման որևէ իշխանություն, որևէ քաղաքական ուժ դեմ չի կարող լինել, որովհետեւ հատկապես մեր տարածաշրջանում դա մեզ համար ունի կարևորություն, բայց թե դե�, նայած թե ինչի հաշվին է դա արվում, եթե արվում է քո անվտանգության, քո արժանապատվության, քո գոյության հաշվին։ Իհարկե մենք նրան դեմ ենք, բայց մենք դրա համար հրճակել ենք արժանապատիվ քաղաղության կարգախոսը, դրա տակ տեղադրվում է նաև կոմունիկացիաների եւ մյուսների ծածման Արժանապատվության գավաթը Խոշյան ծիրուն բացման հնարավորություն։ Ինչ վերաբերում է Մեգրիին, ես էս ուղակի տրավաբանական արձան տալիս։ Եթե այն տարբերակ ինչ որ քննարկվել է Մեգրիի հետ կապված Քոչարյանի ժամանակ, այդքան զերը դու էր Ադրբեջանիին, ինչու՞ Ադրբեջանը չի զորագրել եւ ինչ։ Ես ասում եմ, որ Քոչարյանի թիմը, ո՞ե ոչ միայն Քոչարյանի թիմ, այլ պես Նիկոլի Փաշինյանի Փաշինյանին տան ընդիմախոսները հասում եմ որ Զանգեզուրի միջանցքը լինելու Մեղրիի միջանցքը մայիս մարտը մեռրած ելով Զանգեզուրի միջանցքը չի լինելու Մեղրիի միջանցքը դուք շահանակոմ եք այդպես լինելու է գիտեք այդ մարտը քանի անգամ է ասել որ այս հարցը այսպես է լինելու բայց 3 օր հետո այդ հարցը ճիշտ հակառակ ձևը աղել եւ նա ասելու ես 3 օր առաջ այդպեսի բան չեմ ասել դրա համար Փաշինյանի հասարակության վրա։ Իհարկե ոչ, Փաշինյանի հասարակների վրա հենվելով կառուցել ինչ որ տնամաբանական շղթա դա անշնորհակալ գործ է եւ ելի ուզում կրկնել՝ կա սուտ, կեղծիկ, մեծ կեղծիկ եւ կա Փաշինյանը։ Ստի, մեղրի, միջած կամ Զանգեզուրի միջած այդ հասկացությունը որպես ապառնալիք ես եմ կիսում այդ քարտիկը, նաեւ լինելով թուրքագետ, որ կախված է հայաստանի գլխին եւ ինչու եմ ասում որովհետև եթե ուսումնասիրենք Թուրքիայի 100 տարվա քաղաքականությունը հատկապես վերջին 30 տարվա, դա է եղել նրա ամենակարևոր նպատակը՝ միջանցքը Մերձավոր Արևելք Հայաստանը Հենց Հայաստանի ոչ Հայաստանի իշխանությունների նպատակները, Թուրքիան շատ նպատակներ կարող է։ Այս իշխանությունների նպատակը չի եղել բնականաբար, բայց հիմա պարտված կապիտուլյացիայ ենթարկված Հայաստանի իշխանությունների ցանկությունը հարցնող խաղացողներ կարծում եմ քիչ կան, այնպես որ այո, դա մնում է սпарնալի։ Լավ, Պարմելքոյան, այսպես ձեր նախարի պաշտոնակատարը հրաժարական է տվել, 3 նախարի տեղակալներ հրաժարական են տվել եւ ստորագրվել է, 4-ին հրաժարական տվել է դեռ չի ստորագրվել, չգիտենք զարգացում ինչպես կլինի։ Հիմա ի՞նչ կարող է պատահած լինել, որ արտաքին քաղաքական գերատեսչության, այսպես բոլոր հիմնական դերակատարների հրաժարական տան 1-ը, 2-րդը էս ապատերազմական իրականության պայմաններում օրինակ վաղը հայաստանի ժամանում ՄԱՆՓՈԽ պետք կարտուղը Ֆիլիպ Ռիգերը ինձ հետաքրի ով է արգորս նախարարությունից բանակցելու ով է ըննելու մեր էսպես հայաստանյան կողմի արտաքին քաղաքական։ Հիմա այդ ինչ պիտի պատահственնի որ էս ցանրագուն իրավիճակում էս դիվանագետները որոշային տուն դնային։ Իդեպ իշխանության կողմից կան քարտիկներ որ սա դիվերսիա է, որ սա հատուկ է արվում իշխանությունների դեմ, նախքան Այո, այո, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարկսյան եւ Ձեր հարցի մեջ պատասխանը, այսպես ասած, ուրվագծվում է, է այնինչ պետք է լիներ, որ փորձառու դիվանագետները հրաժարական տան։ Կարծում եմ, այդ այնինչը բավական լուրջ, այսպես ասած, սпарնալիքի լուրջ երևույթ է, որը ստիպել է մեր փորձառու դիվանագետներին հրաժարական տալ։ Իդեպ, ես ուզում եմ նշել, որ արտգործնախարության մեծ մասը ի պատիվ իրենց շարնակել են հավատարի մնալ իրենց պրոֆեսիոնալիզմին եւ իրենց առաքելության եւ փոփոխություններից հետո էլ հայաստանի պետականության շարը յեղել է նրանց առաջ տանող մի հատ կղաղապար իդեփ փողնախարներն էլ նախարներն էլ արևելագետներ են եւ կարծում եմ որ ձեր ֆակուլտետի նկատմամբ այո շրջանավարտներ եւ կարծում եմ անկեղծն ու ազնիվ են եղել պետականության իրենց մասնակցության առջեւ բայց եթե այս պահին նրանք հրաժարական են տալիս ուրեմն հասարակությունը Նիկոլին ծափարողները Փաշինյանին ծափարողները եւս մեկ անգամ պետք է իրենց հարց տան Արցյոք բոլորը դավաճան են, արցյոք բոլորը դիվերսիա են անում։ Միգուցե մի, մի պահ այդ Փաշինյանի ծափարողները, այսպես ասած, կան գառնեն եւ փորձեն մտածել որ միգուցե Փաշինյանն ու իր իր թիմն են մեղավոր, որ բոլորը գլխաուժ տաբը մեղավոր է, արգոս նախարարությունը մեղավոր է, բոլորը մեղավոր են, միայն Փաշինյանը մեղավոր չէ։ Ուրեմն այնքան էլ իրավիճակ է, որ մեր դիվանագետները հրաժարվում են մասնակիցը դառնալ Հայաստանի դիվանագիտական կապիտուլյացիային, ինչպես եղել է ռազմական կապիտուլյացիա։ Ավարտում ենք, ենք պամելքոյան, ես ուզում եմ, որ պես քննաբարական դուք տակ հետեւյալ participatացան արդյոք պարտության մեջ մեղավորը միայն Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, ական։ Ինչու՞ որ մեղադրվում։ Տեսեք, երբ որ ստանձնում է պատասխանատվությունը մի իշխանություն եւ նրա ղեկավար, իհարկե, հիմնական մեղավորն ու պատասխանատուն դառնում են նա օրտի եթե մենք քաղաքական գնահատական ենք տալիս այո մեղավոր է կոնկրետ իշխանության ղեկին եղածը հիմա նույնքերպես այդ հարցը կարող են ցեզ փոխադարձել եթե մեքենան վթարվում է վարորդն է մեղավոր, թե վարորդի կողքին նստած մեքենայի սեփականատերը, որը անվադողերը ճիշտ ժամանակին չի փոխել։ Այդ պահին մեքենան վարողը։ Հիմա մեն գրոտեսկ է ձեր կողմից, որովհետև տրիվիալ օրինակ է, որովհետև այստեղ ուրիշ բան գոյություն ունի։ Գրոտեսկային շրջանում ենք ապրում։ Գլխավոր штаբի շտաբը կազմակերպում է մարտական գործողությունները։ Բուր ռազմաճակատը ճակատամարտերը ինքն է իրականացնում։ Հետո ստացվում է այնպիսի, որ դուք նույն գլխավոր շտաբի գեներալները Այդ ընթացքում վերցնում են նույն ռազմական գլխավոր պատերազմական օրինգի գլխավոր գերագույն նարամատոր Նիկոլ Փաշնյանից ուսադիրներ, ազգային հերոսի կոչումներ։ Հետո ստացվում է պես, որ երբ որ պատերազմը պարտվում ենք եւ կստ կընկվում է այդ կապիտուլացիոն թուղթը, բոլորը կարծես ամեղանում են եւ չկմեղանում են եւ ասում են, որ մի հոգի եմ եղավ։ Հիմա Է, ես, խեջ, վիրան, լինում է, այսպես պատկության մեջ որ վիրամեղավորեն ու նմանօք։ ասենք եթե այս հարցի համատեքստում նայենք, Ձեր այսպիսի հարցը դեր մնա, իհարկե մեղավոր են շատերը, որոնք նույնք չեն դիմացել գայթակղության, որովհետև կասկզբունք եւ սկզբունքին եթե հավատարիմ են մնում, ուրեմն չպետք է վերցնեին պատկ մեղավորների անուններ։ Չպետք է վերցնեին որևէ ուսադի և չպետք է վերցնեին որևէ պարկեվ։ Նրանք ովքեր ժամանակին լինելով այդքան փորձառու չեն կողմնորոշվել ու համագործակցել են Փաշինյանի հետ, վերցրել են ուսադիրներ, կոչումներ, աշտոններ եւ այլն, բնականաբար նրանք նույնպես ունեն մեծավորության իրենց բազին, բայց չմոռանանք, մենք քրիստոնյա առաջին պետությունն ենք եւ եթե ժամանակին, ա, կամել ժամանակից ուշ այդ մարդիկ դիտակցել են իրենց ցխալը կանգեն առել եւ փորձել են կասեցնել այս արատավոր ընթացքը, ուրեմն ըն նրանք նույնպես արժանի են դերական գնահատականի, որովհետեւ սխալի կես ճանապարից գոնեն կան կանգեն առել։ Ցանկալի կլիներ, որ ոչ ռազմական գործիչները, ոչ դիվանագետները չգնան չխորանան այդքան Փաշինյանի հետ այդ հանակցության մեջ այդքան երկար ժամանակ չգտնվեն, բայց գոնե կես ճանապարին կամ ճանապարի ապոկալիպտիկ ավարտին մոտ նրանք կանգեն առել այնպես որ հիմա մենք պետք է մենք չենք գնա արտական տվողը ու դատողը։ Բնականաբար լավ որպես մտաուրաական հետաքրի ձեր ցարտիկը։ 24-ի յետերում Երևանի պետական համալսանի արաբելագիտության ֆակուլտետի դեկան Հայաստան նախընտրական դաշինքի ներկայացուցիչ Ռուբեն Մելքոնյանն է։